Բարև ձեզ, Արգենտինայում ֆուտբոլասերներին Արմենիա բառը շատ բան է ասում, սակայն նրանց համար դա ոչ թե բարեկամ պետության, այլ առաջին հերթին անվանի ֆուտբոլային ակումբի անուն է։ Դեպորտիվո Արմենիո կոչվող թիմը արդեն 40 տարեկան է։ Այդ թիմի նախկին ավակ Արգենտինայում հայտնի ֆուտբոլիստ Ալբերտո Պարսեջանի հյուրն ենք։ Ալբերտո Պարսեջան, արգենտինացի լեգենդար ֆուտբոլիստ, դարպասապահ, Բուենոս Այրեսի Դեպորտիվո Արմենիո ֆուտբոլային թիմի նախկին գլխավոր մարզիչ։ Ալբերտո, ինչ գիտեք ձեր տոհմածառի արմատների մասին, որտեղացի են ձերոնք։ Մոնո մի պապա է Դեմիշ։ Հայրս Էդեմիշից էր, այրս Էվերեկից։ Հայրս կոշկակար էր։ Նա արևմտյան Հայաստանից Ամերիկա էր եկել թուրքերից փախչելով, կյանքը փրկելով։ Նրա ընտանիքի անդամներից շատերը կոտորվեցին։ Մորս ընտանիքի պատմությունն էլ էր այդպիսին։ Մայրս շատ երիտասարդ էր, երբ ամուսնացավ։ Նա հորս օգնում էր այն փոքրիկ խղճուկ խանութում, որ միասին էին հիմնել։ Շատ դժվար կյանք էր։ Աղքատության մեջ է անցել մանկությունս։ Սպասում էին, որ մի ապրանք կարողանան վերավաճառել, որ ինձ համար շոր կամ ինչ-որ մի այլ բան գնեն։ Այդ խանութն էր մեզ պահում։ Դուք միացաք հայրիկի այդ գործը շարունակեցիք։ Ոչ, ես որոշել էի, որ պետք է կրթություն ստանամ։ Դեռ մանկուց նպատակ ունեի լավ սովորել, որ մարդ դառնամ։ Բայց երբ ավակ դպրոցում էի, տարվեցի ֆուտբոլով։ Ֆուտբոլը դուրս մղեց իմ կյանքից կարևոր այլ բաներ։ Ի վերջո ընտրության առջև կանգնեցի, կամ ուսումը, կամ ֆուտբոլը։ Դե բնական է, որ ֆուտբոլը պետք է ընտրեի։ Իսկ ինչ կրթություն էիք մտադիր ստանալ, մինչ այդ որոշումը կայացնելը։ Գործը նույնիսկ չհասավ դրան, որ մասնակիտություն ընտրեմ։ Դեռ պատանի էի, երբ սկսեցի խաղալ բավականին լուրջ թիմերի կազմում։ Երբ 18 տարեկան էի, Ֆերոկորիել ՕՍԹ ակումբում աշխատանքի առաջարկ ստացա։ Բավականին առաջադիմել էի, հետո գնացի բանակ։ Ծառայությունից հետո ներգրավեցի հեղինակավոր Ատլետիկո Թեմպերե թիմի կազմում։ Այնուհետև տեղափոխվեցի Արգենտինայի հարավ, ուր խաղում էին տեղի ակումբներում։ Ալբերտո, ես էլ եմ Բաքուում ֆուտբոլ խաղացել, ինչպես եւ բոլոր տղաները, հա, բայց ինձ ես օրինակ դարպասներում էի, որովհետեւ ոչ մեկ էլ չէր ուզում դարպասապահ լինել։ Ոտ էի խաղում, դրա համար ինձ դարպասներում էին կանգնացնում։ Ձեր դեպքում ոնց էր, թե դուք ինքներդ էիք որոշել, որ ձեր ուզածը դարպասապահն է։ Երբ ձեր պես դերևս բակային ֆուտբոլ էի խաղում, դարպասապահ չէի համաձայնում լինել։ Ուզում էի ինքս գոլ խփեմ, այլ ոչ թե ուրիշի խփած գնդակը բռնեմ։ Հետո երբ արդեն պրոֆեսիոնալ դարձա, շապիկիս վրա 9 թիվն էր, այսինքն կենտրոնական հարձակվող էի։ Մի անգամ մեր թիմի երկու դարպասապահներն էլ հիվանդացել էին։ Մարդ չկար, որ ին դարպասների պաշտպանությունը վստահեինք, ու թարսի պես էլ պատասխանատու խաղ էր սպասվում։ Մարզիչը ինձ հանձնարարեց դարպասում կանգնել։ Քանի որ մեր պաշտպանությունը լավն էր, մարզիչը որոշեց, որ ում էլ կանգնեցնի դարպասներում, նրան խաղալու հերթ չի հասնի։ Բայց եղավ հակառակը, ու ես ամբողջ խաղի ընթացքում գլխավոր գործող անձ դարձա։ Մի քանի անգամ շատ վտանգավոր իրավիճակներում փրկեցի թիմը։ Բոլորին թվում էր, որ ահա, այ հիմա գոլ է լինելու, բայց ես գնդակը բռնում էի։ Դե քանի որ ես փորձառու հարձակվող էի, գիտեի հարձակվողների բոլոր հնարքները եւ գաղտնիքները։ Մարզիչը խաղից հետո ինձ գովեց ու ասաց, որ իմ կարողությունները հավանաբար սխալ տեղում է օգտագործում։ Ահա այսպես ես դարձա դարպասապահ։ Ամեն դեպքում երևի դա ճիշտ որոշում էր, որովհետև ժամանակ ապացուցեց, որ Ալբերտոյի պես դարպասապահ այդքան էլ շատ չէր։ Իսկապես ճիշտ որոշում էր։ Ես հարձակվողի տեղը մեկ ուրիշին զիջեցի ու ինքս դարպասի մոտ տեղափոխվեցի։ Միշտ կարևորել եմ դարպասապահի դերը։ Երբ նոր էի սկսում ֆուտբոլ խաղալ, սպորտային մի կուրք ունեի, նա դարպասապահ էր։ Նրա անունն էր Ամադեո Կարլիսո։ Նա առասպել էր, անհավատալի բաներ էր անում խաղի ժամանակ։ Երբեմն նա թողնում էր դարպասն ու առաջ վազելով տուգանային հրապարակից դուրս ոտքով խլում էր գնդակը հարձակվողից։ Կամ երբ զգում էր, որ թիմակիցները պարտվում են ու նրանց օգնել է պետք, վազում միանում էր նրանց ու անգամ գոլ էր խփում։ Հերոս էր։ Ես շատ էի ուզում նմանվել նրան։ Ես էլ երբեմն չէի դիմանում ու տուգանային հրապարակից դուրս էի գալիս ու հիշում, որ մինչ այդ հարձակվող եմ եղել։ Ամադեո Կարլիսոյի ոչին բնորոշ օթային հնարքներ էի կատարում։ Երբ վերադարձա Ֆերոկորիել ՕՍԹ, ես արդեն դարպասապահ էի։ Այդ կարգավիճակով ավելի մեծ օգուտ բերեցի թիմին։ Հետո արդեն տեղափոխվեցի ձեզ քաչ ծանոթ Դեպորտիվո Արմենիո ակումբը։
Alberto Parsegiani սեփական սպորտային հաջողությունների գագաթնակետը 70-ական թվականների սկզբին էր։ Սկսելով կարիերան Սպորտիվո Պալերմո ակումբում, նա հետագայում հաջողությամբ պաշտպանում էր այդպիսի հռչակավոր ֆուտբոլային թիմերի դարպասները, ինչպիսիք են Թեմպերլեը, Ատլանտան, Ֆերոկորիել Օեստեն։ 1974-ին տեղափոխվելով Դեպորտիվո Արմենիո, հավատարիմ մնաց այդ ակումբին ընդմիշտ։ 1984-ին Պարսեջանը լքեց դարպասը զիջելով տեղը երիտասարդներին, սակայն մարզադաշտից դուրս մնաց ընդամենը հաշված ամիսներ։ 86-ին ստանձնեց Դեպորտիվո Արմենիոյի գլխավոր մարզչի դերը։ Ալբերտո Պարսեջանի ղեկավարությամբ թիմը արեց այն, ինչ անհնար էր թվում։ Դեպորտիվո Արմենիոն անսպասելիորեն դուրս եկավ բարձրագույն խումբ, անցավ առաջատարների շարքը և սահմանեց առանց պարտությունների ունեցած խաղերի համաարգենտինյան ռեկորդը, որը պահպանվեց 12 տարի շարունակ։ Այդ ռեկորդի շնորհիվ Ալբերտո Պարսեջանի անունը մտավ Արգենտինայի ֆուտբոլի պատմության մեջ։ Ալբերտո, Արգենտինայում ֆուտբոլիստների մոտ ընդունված է ազգանունից բացի նաև մականուն են տարածված, չէ՞։ Դուք էլ որքան գիտեմ ունեիք սպորտային մականուն։ Այո, մեր թիմի երկրպագունները ինձ գիժ էին անվանում, բայց դա վիրավորելու համար չէին ասում, այլ սիրելով։ Այդ մականունը ստանալու պատճառը խաղալու իմ ոճն էր։ Ես խաղի ժամանակ իսկապես որոշ խենթություններ էի անում, այն իմաստով, որ թույլ էի տալիս ինձ անսպասելի քայլեր, որոնք դարպասապահը չպետք է անի։ Օրինակ, վազում էի առաջ ու դաշտի կենտրոնում փորձում էի հարձակվողից գնդակը խլել։ Դե հիմա կասեք, բայց եթե գիժ չէ, ի՞նչ է։ Բայց երբեմն դա իրեն արդարացնում էր ու դրանով օգնում էի մեր թիմին։ Ամեն դեպքում ես չէի նեղսրտում, երբ երկրպագունները ինձ գիժ էին ասում։ Այժմ փողոցում ձեզանից ավտոգրաֆ ուզելու համար երբ դիմում են, այդպես չեն դիմում այլևս։ Երբեմն հիմա էլ են ասում։ Ձեր սպորտային կարիերայի մեծ մասը դուք անցեք կասրել հանրահայտ Դեպորտիվո Արմենիո թիմի կազմում։ Ինչպես հայտնվեցիք այդ թիմում։ Պետք է մի բան խոստովանեմ։ Մինչև Դեպորտիվո Արմենիո ակումբը գալը, իմ կապը հայ համայնքի հետ շատ մակերեսային է եղել։ Տարված էի միայն ֆուտբոլով և գրեթե կտրել էի կապը հայրենակիցներից հետ։ Սակայն երբ ինձ առաջարկեցին հայկական թիմի կազմում խաղալ, հայրենասիրական զգացում արթնացավ ու ես հասկացա, որ իրավունք չունեմ մերժելու։ Եվ չնայած մինչ այդ շատ ավելի մեծ համբավ ունեցող թիմերի կազմում էի խաղացել, հաջույքով եկա Դեպորտիվո Արմենիո, ու ժամանակը ապացուցեց, որ դա ճիշտ որոշում էր։ Հենց որ հայտնվեցի հայկական միջավայրում, կրկին սկսեցի ինձ հայ զգալ։ Հաճախում էի հայկական հավաքույտներ, հայկական ակումբ էի գնում։ Ինչ հաջողությունների հասակ, կարծեմ դուք էիք հենց թիմի մարզիչը, երբ Դեպորտիվո Արմենիոն առաջին լիգայում, առաջին դիվիզիոնում հաջողություններ ունեցավ։ Ես 15 տարի խաղացի Դեպորտիվո Արմենիո թիմի կազմում։ Եկավ մի ժամանակ, երբ պետք է կողմնորոշվեի, թե կյանքում ինչ եմ ուզում անել։ Դե ֆուտբոլ ամբողջ կյանքում հոճեի խաղալու։ Ես փոքրիկ մի բիզնես ունեի, տեքստիլ արտադրություն էր, որոշեցի այդ գործը զարգացնել, բայց նաև ափսոսում էի, որ ֆուտբոլային իմ փորձը չի օգտագործվելու։ Ես աշխատել եմ շատ լավ մարզիչների հետ ու նրանցից շատ բաներ եմ սովորել։ Զգում էի, որ կարող եմ ինքս էլ մարզիչ աշխատել։ Երբ ակումբին նախագահ Նորայր Նակիսը առաջարկեց ինձ դառնալ թիմի գլխավոր մարզիչը, ես երկար մտածեցի։ Պարոն Նորայրի առաջարկը գայթակղիչ էր, ի վերջո ես չդիմացա ու համաձայնեցի։ Տարիքներս, որ ստիպեց անցնել մարզիչի աշխատանքին։ 1979-ին ես անցել էի մարզիչների համար կազմակերպվող դասընթացները ու ստացել էի Արգենտինայի ֆուտբոլի ֆեդերացիայի համապատասխան փաստաթղթերը, որոնք ինձ արտոնում էին որպես մարզիչ աշխատել։ Երբ պարոն Նորայրը առաջին անգամ ինձ ասաց, որ թիմը առանց մարզիչ է մնացել, ու առաջարկեց ինձ այդ պաշտոնը, ես հրաժարվեցի։ Բայց հետո հասկացա, որ որոշ պարտավորություններ ունեմ իմ ակումբի առջև։ Հասկացեք, մարդկային առումով ինձ հեշտ չէր տրամադրվել։ Տղաները, որոնց ես ընկեր եմ համարում, որոնք ինձ հետ հավասար էին, այսուհետ պետք է կատարեին իմ հանձնարարությունները, ու ես նրանց պետք է ղեկավարեի, բայց տղաները կեցցեն, նրանք ինձ շատ օգնեցին։ Արդյունքում ես համաձայնեցի ժամանակավորապես ստանձնել մարզիչի դերը, մինչև գտնվեր ավելի արժանի թեկնածու։ Այդպես եկա ու մնացի։ 1962 թվականի աշնանը Բուենոս Այրեսցի 5 հայեր որոշեցին հայկական ֆուտբոլային թիմ հիմնել։ Այն անվանեցին Կլուբ Արմենիո դե Ֆուտբոլ։ 1968-ին ակումբը վերանվանվեց կոչվելով Դեպորտիվո Արմենիո և դարձավ Արգենտինայի ֆուտբոլի ֆեդերացիայի անդամ։
Թիմի ամենահաջող ժամանակը 1986-87 թվականների սեզոնն էր, երբ հայերը 38 հանդիպում անցկացրեցին առանց ոչ մի պարտության։ Դա ռեկորդ էր ոչ միայն Արգենտինայի, այլև ողջ Ամերիկայի համար։ Դեպորտիվո Արմենիոն հեշտությամբ ջախջախում էր աշխարհի ուժեղագույն թիմեր համարվող Ռիվեր Պլեյթին և Բոկա Խունիորսին։ Փայլուն հաջողությունների շարքից հետո հաջորդ տարի Դեպորտիվո Արմենիան անսպասելիորեն դուրս մնաց առաջին խմբից և երբեք այլևս այնտեղ չվերադարձավ։ Իսկ թիմի լավագույն խաղացողները՝ Միգել Գարդարյանը, Վալտեր Օդուկյանը, Աբրահամ Էլադյանը, Էկտոր Էռասիո Սկոտտան, Խոսե Բիլիբիոն, Միգել Օվիեդոն, տեղափոխվեցին այլ ակումբներ։ Այժմ Դեպորտիվո Արմենիոն հանդես է գալիս Պրիմիեր Բ խմբում, ունի Բուենոս Այրեսի արվարձանում գտնվող 8000 տեղ ունեցող սեփական մարզադաշտը։ Թեև թիմում արդեն չկա ոչ մի ազգությամբ հայ խաղացող, ակումբը պահպանել է բոլոր հայկական խորհրդանիշները, ինչպես և 40 տարի առաջ Դեպորտիվո Արմենիայի դրոշը եռագույնը։ Այդ տարիներին Դեպորտիվո Արմենիայի ֆուտբոլիստների մեծ մասը արդեն հայեր չէին, արգենտինացիներ էին, սակայն կարծում եմ կարևոր էր, որ գոնե թիմի մարզիչը հայ լինի։ Ամեն դեպքում կորիզը հայերն էին։ Թիմում խաղում էին Ուրիկյանը, Գարդարյանը, Զավարյանը, դե իսկ երբ անցանք բարձրագույն խումբ, ուրիշ ակումբներից մեզ միացան եւս մի քանի հայրենակիցներ՝ Ուլուկյանը, Ջիլարյանը, Սալպակյանը։ Իհարկե կարևոր էր, որ մարզիչն էլ հայ լինի։ Ալբերտո, ձեր ամենահիշված, ամենակարևոր խաղը ո՞րն էր եւ ինչով է այն հետաքրքիր։ Bueno, indudablemente fue contra River. Այդ խաղը ես երբեք չեմ մոռանա։ Այսօրվա պես հիշում եմ, չորեքշաբթի օր էր։ Դեպորտիվո Արմենիոն խաղում էր աշխարհահռչակ River Plate-ի դեմ, որը այդ ժամանակ աշխարհի ամենաուժեղ թիմերից մեկն էր, եթե ոչ ուժեղագույնը։ Ես ամբողջ կյանքս River-ի երկրպագուն եմ եղել, եւ հիմա էլ այդ ակումբին եմ երկրպագում։ Գիտեի, որ Ռիվերին հաղթելը ռեալ չէ։ Եվ եկավ մի օր, որ իմ տղաները պետք է խաղային Ռիվերի դեմ, այն էլ հակառակորդի դաշտում։ Հոգեբանորեն շատ դժվար էր։ Երկրորդ խաղակեսն էր և մենք պարտվում էինք տանտերերին 0-2 հաշվով։ Հաշված րոպեներ էին մնում մինչև խաղի ավարտը։ Բայց երբ մրցավարը սուլեց, հաշիվը 3-2 էր հոգուտ մեզ։ Մասիել, ատենտո Օբդուկյան, Օբդուկյան Սպինդոլա, գոլ! Գոլ դե Արմենիո Սպինդոլա։ Դա անհավատալի բան էր։ River Plate-ի զայրացած ու հիասթափված երկրպագուները սկսեցին լքել մարզադաշտը։ Ես մնացել էի դաշտում մեն-մենակ ու լրության մեջ վայելում էի կյանքիս ամենամեծ հաղթանակը։ Երջանկությանս սահման չկար։ Ալբերտո, այն որ Արգենտինայում Դեպորտիվո Արմենիո անունով թիմ կա, որի երկրպագունները դաշտ են գալիս հայկական երագույնով, նաև կարևոր քարոշչական նշանակություն ունի, կարծում եմ, երկրում։ Ինչ դեր է խաղում այս գործոնը։ Իսկապես, քարոշչության տեսակետից դա հզոր ռեսուրս է։ Հայերը Արգենտինայում քիչ չեն։ Մեր հայրենակիցների հետ շփում ունեցած արգենտինացիները մեր ժողովրդի մասին կարծում եմ դրական կարծիք ունեն, քանի որ լավ ձևով ենք մենք մեզ այս երկրում դրսևորել։ Սակայն հայերը ապրում էին հիմնականում Բուենոս Այրեսում։ Մայրաքաղաքից դուրս բնակվող արգենտինացիներից շատերը չգիտեն, թե հայը ով է, Հայաստանը որտեղ է։ Երբ Դեպորտիվո Արմենիոն մտավ բարձրագույն խումբ, մենք բոլորին ստիպեցինք խոսել մեր մասին, ու հայերի մասին միայն լավն էին խոսում։ Թերթերը գրում էին, եթե այդ փոքրիկ ազգի զավակները գալով ֆուտբոլի աշխարհի կենտրոնը հանդիսացող Արգենտինան կարողանում են արգենտինացիներին ֆուտբոլի դասեր տալ, ուրեմն նրանք արժանի են հարգանքի, դրանից էլ լավ քարոշչություն։ Հայաստանում եղել եք երբևէ? Այո, եղել եմ 2 անգամ, 1995-ին և 2007-ին։ Համահայկական խաղերին մասնակցելու համար էի եկել։ Արգենտինայի հայկական ֆուտբոլային թիմի մարզիչն էի, շատ տպավորիչ այցելություններ էին։ Իսկ հայկական ֆուտբոլի մասին ինչ գիտեք, հետևում եք, հետաքրքրվում եք։ Աշխատում եմ հետևել։ Իմ բախտը բերել է, երբ Երևանում էի, կայացավ ընտրական խաղը։ Հայաստանի հավաքականը խաղում էր Պորտուգալիայի դեմ։ Ես իհարկե մարզադաշտում էի ու մեծ ակնկալիքներով երկրպագում էի։ Դե իհարկե ոչ բոլոր իմ սպասելիքները իրականացան, սակայն մեր տղաները լավ ֆուտբոլ ցուցադրեցին։ Չէ՞ կարծում ապագա ունի հայկական ֆուտբոլը։ Ապագա միշտ էլ կա։ Ես հավատում եմ ու խորհուրդ եմ տալիս, որ դուք էլ հավատաք։ Միայն թե պետք է աշխատել, եթե աշխատենք, ամեն ինչ էլ կստացվի։ Պետք է նշեմ, որ Հայաստանի մարզադաշտերը բավականին լավ վիճակում են։
Դա ինձ շատ ուրախացրեց։ Տպավորված եմ Հայաստանում եղած ֆուտբոլային մթնոլորտից։ Թեև իհարկե Արգենտինայի ֆուտբոլային մթնոլորտին ոչինչ չի հասնի։ Արգենտինացիները իրենց առանց ֆուտբոլի չեն պատկերացնում։ Այստեղ ֆուտբոլը կյանք է։ Թեև ֆուտբոլ կոչվող հիվանդությամբ հարավամերիկացիներին բրիտանացիներն են վարակել, արգենտինացիները վաղուց արդեն վիճարկում են ֆուտբոլային ավանդույթներ թելադրելու անգլիացիների մենաշնորը։ Արգենտինական ֆուտբոլի պատմությունը այդքան էլ հին չէ։ Առաջին պրոֆեսիոնալ ֆուտբոլային ակումբը հիմնադրվել է ընդամենը 150 տարի առաջ, սակայն մի քանի տասնամյակ անց համաշխարհային ֆուտբոլի հսկաները հարկադրված էին արդեն հաշվի նստել արգենտինական ֆենոմենի հետ։ Այստեղ ֆուտբոլով տարված են բոլորը։ Երեխաները, կանայք, ծերերը, Արգենտինան հեշտությամբ պաշտպանում է ֆուտբոլային գերտերություն կոչվելու իրավունքը։ Այս երկիրը երկու անգամ աշխարհի չեմպիոն է ճանաչվել, երկու անգամ համաշխարհային առաջնությունում արծաթե մեդալի է արժանացել, օլիմպիական խաղերի կրկնակի չեմպիոն է, FIFA-ի կոնֆեդերացիայի գավաթակիր, 14 անգամ ոսկի է նվաճել ամերիկյան մայրցամաքի առաջնությունում։ Ֆուտբոլային պատմության և վիճակագրության միջազգային ֆեդերացիան վերջերս փորձել էր տարբեր երկրների սպորտային մեկնաբանների հարցման արդյունքում ձևավորել մոլորակի բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստների ցանկը։ Զարմանալի չէ, որ առաջին հնդյակում երկու արգենտինացի կա՝ Ալֆրեդո դե Ստեֆանոն և իհարկե Դիեգո Մարադոնան։ Ուժեղագույն 100 ֆուտբոլիստներից յուրաքանչյուր 10-րդը արգենտինացի է։ Այս վարկանիշը լավ հնարավորություն է տալիս պատկերացնելու, թե ինչ է ֆուտբոլը Արգենտինայի համար։ Аргентина, Ямайка, 5-0. Какая боль, какая боль. Аргентина, Ямайка, 5-0. Альберто, айжем артен Депортиво Арменио тимум чка воч ми азгутям хай футболист цавок. Իսկ երիտասարդ ֆուտբոլիստներ կան, որոնք կարող են վաղը դառնալ նոր Ալբերտո Պարսեջյաններ։ Հույս ունեմ, որ նոր խաղացողներ դեռ կհայտնվեն, սակայն մի խնդիր կա, որը խանգարում է դրան։ Դա երեխային դաստիարակելու հայկական ավանդույթն է։ Մենք հայերս ամեն ինչ անում ենք, որ մեր երեխաները լավ կրթություն ստանան, կյանքում իրենց տեղը հեշտությամբ գտնեն։ Ամեն ինչ դրա համար անում ենք։ Ուսումը մեզ համար առաջնահերթ է և դա հիանալի է։ Սակայն արդյունքում ստացվում է այնպես, որ հայ երիտասարդները հեռանում են սպորտից, ավելի շատ ժամանակ հատկացնելով կրթությանը։ Որքան ընտանիքը ավելի կրթված է, այնքան ավելի քիչ է հավանականությունը, որ այդ ընտանիքում լավ ֆուտբոլիստ կմեծանա։ Դա իրականություն է, որի դեմ ոչինչ չես կարող անել։ Փաստ է, որ 20-րդ տարի բոլոր մեծ ֆուտբոլիստները աղքատ թաղամասերում են մեծացել։ Սա էր ընդհանուր վիճակը ամբողջ աշխարհում։ Եվ քանի որ Արգենտինայի հայերը այժմ արդեն բավական բարեկեցիկ կյանք ունեն, մեզանում երիտասարդ տաղանդավոր հայ ֆուտբոլիստները շատ չեն։ Դե հուսանք, որ Արգենտինայում դեռ կլինեն նոր Ալբերտո Պարսեջյաններ։ Իսկ ձեզ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ դուք բարձր եք պահում ձեր շապիկին պատկերված դրոշի պատիվը։ Շնորհակալություն։